Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսպիսի գեղեցիկ տեսարանից ենք այսօր սկսում մեր վլոգը, ես ու Մարինան դուրս ենք եկել, մի քիչ փոքր քայլենք, հետո խանութ պետք է մտնենք, այստեղ ուղղակի այնպիսի հաճելի բուրմունք է տիրում, ջրի շնորհիվ, ոնց որ ծովի ափին լինես, բայց ինքը փոքրիկ այսպիսի արհեստական լիճ է, որտեղ բադիկներն են լողում, հիմա շոգ է, այդպես շատ չեն, բայց երեկոյան ու առավոտյան շատ են լինում։ Հիմա մի փոքր կնայենք, մի փոքր այս սանուշ բույրը կշնչենք և կշարունակենք։ Մեր մոտ նոր օր է, ընտանիքով եկել ենք օդանավակայան, հյուր ունենք, դիմավորում ենք, հիմա կդիմավորենք և հետո կգնանք շատ հետաքրքիր տեղ, ձեզ էլ եմ վերցնելու հետս, անպայման մնացեք, ինձ թվում է բոլորի դուր կգա, ցույց չեմ տա ով է հյուրը մեր, ինձ թվում է այդքան էլ իրեն հաճելի չլինի, դրա համար ցույց չեմ տա, հիմա այստեղ կդիմավորենք և կշարունակենք մեր օրը, որը շատ հետաքրքիր է անցնում և շատ ուրախ մտնում ենք։ Այսպես մուտքը սկսվում է հենց այստեղից, շատ նման ձևի են ամբողջը պատրաստել, քեզ թվում է, որ ծովի հատակում ես, այստեղ հենց սկզբից դիմավորում են դիմրիները, շատ հետաքրքիր են և ցանկանում է ժամերը կանգնել նաև իրենք ինչով են զբաղված, ճիշտ է իրանք չիչան ջրի մեջ լողալու, որպեսզի տեսնեինք, բայց միևնույնը շատ հետաքրքիր են։ Այս մեկը լողում է, իսկ հետո սկսվում է ամենա հետաքրքիրը, շատ հետաքրքիր ձկներ կան, որոնք ուղղակի տեսնել է պետք։ Նաև ինչ գեղեցիկ է, ուղղակի հրաշք, ձկների խաղը, և նայել։ Բայց փոքրիկները նայել ինչ գունագեղ, դեռ կամերան այդքան ցույց չի տալիս, չի ֆիքսում գույնը, իրենք շատ վառ գույնի ձկներ են։
Սիրիկի դուա։ Դա Սիրիկի դուա։ Սիրիկի մոտ որոշեցինք 7 դեկինո նայել եւ վերջացնում ենք դիտարկելու քանի որ բոլորը շատ օդանավակայան։ Ո, տրավիչսկի լետո նիվենես